Գրիմ եղբայրներ Ծղոտը ածուխն ու բակլան Լինում է չի լինում, մի գյուղում մի աղքատ պարավ կին է լինում։ Մի անգամ սա մի թաս բակլա է հավաքում, ուզում է եփել, ու որպիսի կրակը թեժացնի, մի փունջ ծղոտ է գցում վառարանը։ Բակլան կացայի մեջ լցնելիս, հանկարծ մեկը թրչում է, ու ընկնում հատակին, մի ծղոտի մոտ։ Շուտով վառարանից մի ածուխել է դուրս թրչում, ու էլի ընկնում նրանց մոտ։ Ծղոտն ասում է. «Էս որտեղից եկաք, սիրելի բարեկամներ»։ Ածուխը պատասխանում է. «Ես վառարանից դուրս թռա, բախտս բերեց, թե չէ կորած էի, վառվելու էի, մոխիր դառնայի»։ Բակլան էլ թե. «Ես էլ լավ պրծա, թե չէ այդ անխիղճ պարավը ինձ գցելու էր, կացան ու խաշեր»։ «Կարծում եք, ես փոքր բանից եմ ազատվել»։ Ասում է ծղոտը, իմ բոլոր քույրերին պարավը վառարանը գցեց, բոց ու ծուխ դարձրեց, մի անգամից մի 60 ծղոտ ոչնչացրեց, բախտս բերեց ես ընկա ձեռքից։ «Հիմա ինչ անենք»՝ հարցնում է ածուխը։ «Քանի որ բոլորիս բախտն էլ բերել է, ես առաջարկում եմ լավ ընկերների պես սիրով ու համերաշխ ապրել, ու որպիսի մի նոր չարիք չպատահի մեզ, եկեք էստեղից հեռանանք, գնանք ապրենք մի ուրիշ հեռավոր երկրում»։ Առաջարկը դուր է գալիս բոլորին, ճամփա են ընկնում, շատ են գնում թե քիչ, աստված գիտի, հասնում են մի գետակի, որի վրա ոչ կամուրջ է լինում, ոչ մի գերան, ու նրանք չեն իմանում, ինչպես անցնեն մյուս ափը։ Ծղոտը շուտով ելքը գտնում է և ասում. «Գիտեք ինչ, ես պարկեմ գետակի լայնությամբ, կամուրջ դառնամ, դուք անցեք իմ վրայով»։ Այդպես էլ անում է, մեկնվում է գետակի մի ափից մյուսը, իսկ ածուխը, որ կրակոտ բնավորություն ուներ, համարձակ անցնում է նոր գծված կամրջի վրայով։ Բայց երբ հասնում է կամրջի մեջտեղը, հանկարծ լսում է հոսող ջրի խշշոցը։ Վախենում է, կանգ առնում, էլ սիր չի անում առաջ գնա։ Ծղոտիկը հանկարծ բռնկվում է, երկու կտոր լինում ու ընկնում գետակը։ Ածուխն էլ նրա ետևից, ու հենց որ ընկնում է ջուրը, թշում է, մարում։ Բակլան ավելի զգույշ է լինում, մնում է ափին կանգնած ու տեսնում, թե ինչ կատարվեց։ Նայում է, նայում ու սկսում ծիծաղել, ենքան է ծիծաղում, որ վերջը պայթում է ծիծաղից։ Նրա բախտից այդ ժամանակ արվի ափին մի թափառական դերձակ է հանգստանում։ Նա լավ սիրտ է ունենում, թել ու ասեղը հանում է ու կարում պայթած բակլայի շորերը։ Բակլան շնորակալություն է հայտնում նրան, բայց դերձակի թելը սև է լինում, դրա համար էլ սև թելի հետքը այդ օրվանից մնում է բոլոր բակլաների վրա։